թակավորի գլուխը կտրում էին։ Ինչ է կակնարկում։ Նախկինների հետ կապը մենք թույլատրել ենք։ Իսկ կապը էլ ինչ կերպալինում։ Խոսքով հիշում ենք, երկով հիշում ենք, չեն կզգում այն հայերն ենք, ինչ ասենք թե Տիգրան Մեծի ժամանակ։ Ոնց թե մարդ ուզում է կոմֆորտ զոնայում ապրի, չի ուզում ճուր ծանր բաներ լսի։ Դե տենց լինի, ոչ մեկ աշխատանքի չի գնա կոմֆորտ զոնայի տեղ։ Դե չենք գնում, ուզում ենք կա եւ տստած սպասում ենք, երբ է Թուրքիան գործանվելու, հա։ Մեծ կռվի շեմին, որտեղ նյութական ու հոգեվորի պայքարա լինելու, մարդիկ ոնց որ բաժանվելու են։ Դավաճաներ ձեր ասածի չի շատ։ Կարո Մարքսը, պարոն Դոնիկյան, ասում էր, կեցությունն է որոշում գիտակցությունը։ Նա պնդում է, որ մեզ հայերիս ուզում են կոտրել, մեզանից ուզում են նոր ազգ ստանալ, կտրելով մեզ մեր նախնիներից։ Մեր հյուրը թակնագետ, խորագետ, փիլիսոփա Տրտար Դոնիկյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերին։ Ինչու այսքան կտրուկ և դաժան դիտարկում, պարոն Դոնիկյան։ Էդ ովքեր են մեզ ուզում կտրեն մեր պապերից։ Դե հին ազգերին ուզում են վերացնել։ Նու բոլոր մոտեցում բոլոր հին ազգերի նկատմամբ կա։ Նաև հայերն են այդ հին ազգերի մեջ մտնում, որտեղ նորացում արդեն է ծերացելը, ոնց որ ծերերին վարկում են ծերանոց, թոշակի, նույն ձև մեզ ուզում են նոր աշխարհի բեմից հանել տենց։ Այդ մոտեցումը համընդհանուր է բոլոր հին ազգերին։ Ուղղակի կան հին ազգեր, որոնք շատ զոր են, չեն կարող իրենց դեմ դեռ տենց պայքարել, ունենք չինացիները, իրենք հին ազգ են, բայց իրենք շատ զոր են ու համախմբված են, դրա համար ասենք մեծ Չինաստան, որ ստեղծեցին, իրանք տենց էլ պահում են, չեն կարում քանդել, ինչքան հարցակումներ իրենց վերա, բայց չի քանդվել Չինաստան, էլի, այդ հարշավանքներից շատ բազմաթիվն, ասենք Չինգիսխան և այլն, բայց ինքը հզոր է, կարում է պահել իր մշակույթը և սովորույթները և ամրությունը, ազգի մոտեցումները, ում ղեկավար դնի, ինչ իմաստունների դնեն ղեկավար, որ վատ ղեկավարը հենց Չինաստան անկումը միանգամից ղեկավար են անում։ Մյուս երկրում, որ երկրաշարժը լինում, նույն հին Չինաստանի մասին եմ ասում, էլի, այդ ղեկավարի գլուխը դարձավ, թագավարի գլուխը կտրում էին, էլի, երկրաշարժն էին կապում իր հետ։ Ինչ է կակնարկում։ Բոլոր տարերքները, վատվաները ղեկավարից էր գալիս, դրա համար ղեկավարը ճիշտ ընտրություն էր գալիս, որ ղեկավարն էր ինքը այնպես մոտեցումներ ցույց տալիս, որ ինքը հասկանում էր, եթե մի բան չլինի, գլուխը կթրցնեն, ու դրա համար միշտ ինքը ամեն ինչում մշտական ջանքի մեջ էր։ Այդպես մի բան ստեղ դնենք, ոչ մեկ չի ուզի վարչապետը լինի։ Դե կարող էլի նվիրյալ մարդիկ կան, կուզեմ, ուղղակի արդեն ուրիշ ձևով մոտեցումը կլինի։ Արդեն նվիրյալները կգան։ Արդեն նվիրյալները, ոչ թե շահույթ ունեն ու ցանկացողները։ Պարոն Դոնիկյան, այսինքն խնդրեմը, որ մեզ ուզում են վերացնել ոչ թե մեր հնության մեջ, այլ մեր ոչ հզոր լինելու։ Ճիշտ հասկացա։ Ոչ հզորությունը դա գալիս է, որ մեր նախնիների հետ կապը մենք թույլատրել ենք, շատ թույլ է։ Մենք չենք կզգում այն հայերն ենք, ինչ ասենք թե Տիգրան Մեծի ժամանակ։ Ոնց թե։ Մենք խոսքով ենք զգում, բայց հոգեպես ներքուս մենք չենք դա։ Դա ուրիշ հարց է, բայց հատկապես երկու բաժակից, նույն լավ, երրորդ բաժակից հետո Տիգրան Մեծից սկսում ենք, հասնում ենք Դավիթ Բեկախառը, մինչև ուշ, մինչև Թաթուլ Կրպեյան։ Ну, տենց է, խոսքերով ենք ասում, բայց հոգեպես մենք նոր ազգ ենք, 30 տարվա մոտարապես, էլի։ Ну, վերցնենք, որտեղ մենք դա են դաստիարակում, ներշնչում ու մենք դա ենք զգում։ Այդ նորույթի տակ ենք մենք ընկել, կապը հին մեր նախնիների հետ կորցրել ենք։ Իսկ կապը էլ ինչ կերպա լինում։ Խոսքով հիշում ենք, երգով հիշում ենք, նարեկացի բան, ֆրիկ, հլը տեսեք այդ ցավատանը, ոսկեդար, գալիս ենք Դավիթ Բեկ, Մխիթար Սպարապետ, Նժդե, Անդրանիկ։ Նու կարևոր կապը դա մենակ խոսքը չի, դե խոսքը դեր ունի, բայց այդ մենակ խոսքը չի, այլ կարևորը մեր ոնց որ հոգով մենք հասկանանք, որ հոգով հիշենք ու անկեղծ մոտենանք մեր անցյալների, հարգանքով մոտենանք մեր նախնիների նկատմամբ։ Մենք հարգանքը կորցրել ենք, այսինքն Մեծի նկատմամբ նույնիսկ հարգանքը թույլացել է մեր մոտ իրենք։ Կարծում եք։ Հա, թույլացել է, ինչ որ բան թույլացել է։ Գիտեք, գուցե թույլացել է, բայց մենք յուրովի ենք օրինակ հարգում մեր մեծերին, ծնողներին կարող ենք չհարգել կենդանության օրոք, հետո պաշտամունքի առարկա դարձնել այդ մահու, անենց գերեզմաններ սարքենք, որ ասենք մարդու մեռնելը գա, դու դեմեր չան է լավ գործունի, ես չեմ կարա տենց լավ ասեմ, հա։ Դա ձեզ տեսնում, դա ձևական է, այսինքն ներքուստ մենք
չենք հարգանքում ծում, արտաքին ուզում ենք, որ ուրիշները տեսնեն, դրա համար, որ մենք լավն ենք մեր ծնողների նկատմամբ, դրա համար ցուցադրական ենք անում, բայց երկուս մենք կապը կտրել ենք, օրինակ ծնողի հետ կապը մեր առողջությունն է, եթե մեր առողջությունը վատն է, ուրեմն մենք ծնողների հետ կապը թույլ է, շատ վատ կապ ունենք, այսինքն ովքեր առողջության շատ պրոբլեմ ունեն, ուրեմն ծնողների հետ է կապը թույլ, կամ ասենք ում ինտելեկտուալ հանգամանքները խելքը չի երիկում, երկու բոլորինը խելքը, բայց հասկանանք, որ միշտ կա մի բան, որ մերը չի, այն որ մարդիկ մտածում որ իրանց խելքը հերիքում է, այդ էլ է բան, որ խելքը քիչ է էլի։ Նո, Սոկրատեսը որ ավելի չգիտեր, ասում էր, ես բան չգիտեմ, էլի պիտի ծեր մոտենանք այդ հարցով, այդ էլ կապնա մեր պապերի հետ, տատերի հետ, այդ կապից մենք հոգեպես կտրվել ենք, դրա համար մեր ընդունակությունները թուլացել է, կապը հարստության բարգավաճման հետ դա մեր պապերի ծնողներն է, որի հետ էլի կապը եթե թույլատրել ու Հայաստան հիմա հենց հիմա ասենք թե ռեգիոնում եթե համեմատենք ամենա տնտեսապես հետ ընկածն է էլի, դե մենք վերջից առաջի տեղն ենք բոլոր առումներով, դրա համար պետք է այդ կապը կարևոր նշանակություն ունի, ասենք նախնիների մոտեցումը, հարգանքը, նույնիսկ աղոթքներ նախկիններին ուղղված, ասենք կարևելքում ինքը բոլոր ազգերը, ասենք Ճապոնիայում կամ Չինաստանում ունեն իրանք աղոթքներ ամենօրյա նախկիններին ուղղված, ինչպես Աստծուն ուղղված, նաև նախկիններին էլ ուղղված ունեն, որտեղ նախկիններն են պահում մեզ, այն աշխարհից մեզ ուղարկում են ինչ-որ օգնություն, ու մենք երբ որ կապը կտրում ենք, իրանք չեն կարող օգնություն ուղարկել, նաև մշակույթի մեջ չի, պապերի մշակույթի արտացոլում է, ախր կներեք իրանց պապի այդ իրանց ծնողն էլ դա մեր ազգային տերիտորիայի ու ամրությունն է կախված, այսինքն մեր մոտեցումը մեր նախնիներն ինչև 7-ը պորտել է կախված է մեր ոնց է մենք մեր վիճակը։ Հարգելի պարոն Դոնիկյան, ախր մյուս տեսակետն էլ կա ու այնպես չի, որ եզակի է, որ դե հերիք, հերիք եղավ էլի անցյալով ապրեք, հերիք եղավ ձեր ցեղասպանություն, ապրիլի 24 լացեք, մխ կտակ, դրա համար է ողբը ողբ աբերում, հերիք եղավ, չգիտեմ, ապրեք այդ ձեր արյունալի օրերով, հերիք եղավ, ասենք այդ անցյալով էլի հիշեք Տիգրան մեծ, բա դուք այսօր ինչ ունեք և այլն, այսօր թշնամին մտնում, ֆրֆռում է, գնում է իր երկիր, ասենք դուք վերել եք Տիգրան մեծ եք երկում, ուշուս ասում եք հետ բերում, ես հակադարձում եմ ուղղակի այս հավաքական տեսակետով համեցեք։ Եղերնից սկսեմ իհարկե, որ միշտ մարդը իրանք ցա, որ ինքը միշտ ճնշված վիճակում է, միշտ ծովի վիճակում է, ասենք կները չապից ավել ենք կապված նախնիների հետ, անցյալի հետ, պապերի հետ, ողբի հետ ենք կապված, տառապանքի հետ ենք կախված, որ մենք ճնշված ենք, մենք խեղճ ենք, ոնց մեզ միշտ օգնել է պետ, մեզ տես ճնշում է Թուրքիան, ճնշում է, չգիտեմ, Ռուսաստանը, ճնշում է Ադրբեջանը եւ այլն, տարբեր բաներ ճնշում են մեզ, ու մենք մինչ խեղճի դերում ենք հանդես գալիս, ու այն որ եղերնի տենց ցա մոտենում ենք ցավալից, որ եղեր տարած ազգ ենք ու դրանից ոնց որ մեր մեջ գլուխ են գովում, ինչու մի բան տենց ցավալի կա, դա շատ վատ բան է, այլ այսինքն մենք չենք դիմադրել, մեզ ոչխարի պես կոտորել են, բայց մենք դրանից ոքե շնչվում ենք, դա պետք է լավ չի մոտեցում, մենք պետք է ոնց որ առաջ գնանք, թողնենք այդ երևույթը, հա դա տեղել է, ես չեմ ասում չհիշենք, իմ նախնիները այդ անկել այդ երևանի տակ, այսինքն բայց պետք է մենք առաջ գնանք ու ուրիշ ձև մոտենանք հարցերին, արդեն ոչ թե խեղճի տեսանկյունից պետք է բաց թողենք, մեր մեջ ոգեշնչումը առաջին դերն է, որ հիմա ասում եք Թուրքը մտնում է սահմանից դուրս է գալիս, այն է որ մեր ոգեշնչում չունենք, խեղճի մեջ ենք գտնում, խճահարության մեջ ենք, մենք ամենակարևորը մարդում ոգեշնչված վիճակն է, որտեղ շատ պատերազմներ քիչ մարդկով շատ մեծ զորքերի դեմ հաղթարել, նույնիսկ տեխնոլոգիաները կարևոր չեն էլի, դե հասկանանք որ ոգեշնչումը առաջին տեղն է ամեն ինչում կարևոր, օրինակ հիմա ռուս-ուկրաինական պատերազմում շատ դեպքեր ա եղել որ հսկայական ռուսական բանակը փոքր ուկրաինական ինչ-որ զորախմբումների դեմ ա պայքարել, որ հարձակվել ա տեխնոլոգիան, բայց իրանք մեզնից ավելի ոգեշնչված են, ոնց են դիմադրում, ու մինչև հիմա քանի տարից ավելի լավ, բայց դիմադրում են, ինչքան էլ ասեմ օգնում ենք, բայց մարդիկ զոհվում են, չէ, մարդիկ են պատկարում, այդ ոգեշնչումը մեր մոտ թուլացել է, իրենք ոգեշնչողները չունենք, մասայական էլ մշակույթի աշխատողներ, չգիտեմ
Հանունն է կորել, հանուն ինչի, հանուն… Դե մտածում եմ, որ իրանք ասենք հիմա գնազողով են, բայց ասենք են մարդիկ, որոնք նույնիսկ չեն մասնակցում այդ գործի, հայրենասիրություն չունեն, իրանք վայելելու են, այդ միտքը կա, որտեղ տենց է լինում, այսինքն մեկը իրակյան գնազողում, իսկ մյուսը իր ընտանիքը վատ վիճակում է, իսկ այն, որ ոչ մի բան չի արել, ինքը վայելում է, նա չեն մտածում, հանուն ինչի անեն, պետք հավասարություն ինչ-որ չափ ունենա։ Դե գիտեք, մշուառակելով պաշտպանության ժամանակ էլ Անդրանիկը վստահ գիտեր, թե ասենք, թե ով է այնտեղ վայելելու, այսպես ասած, էլի իր հաղթանակի պտուղները, բայց մեկը 34 քաջերի հետ կարողացավ դիմադրել 4000-անոց կանոնավոր բանակին։ Այդ չի լինում էլի, տենց հասկանալով հայրենիք սիրել, կամ սիրում ես, կամ չես սիրում, մի քիչ ուղիղ չեն լինում։ Ոգեշնչով պետի լինի, այ Անդրանիկ կարում էր ոգեշնչեր իր շրջապատին, այդ կարը դրամար կարում։ Այդ մարդն այդպիսինն էր, այդ մարդը անմոռաց նվիրված էր իր հայրենիքին, և հասկանալով չէր, կամ դապարի դավրիմինի չէր սիրում էլի իր հայրենիքը, իսկ հիմա տենց բանով, մի խոսքով… Հիմա տենց է։ Հիմա տենց չի, պիտի ներշնչեր, ուծե, ով է դաստիրակում։ ԶԼՄ-ները։ Էլի ԶԼՄ-ները, մենք ենք ռազմավարությունը կրթության մշակում։ Նայք ամեն ինչ ներշնչանքի միջոցով է, որ ներկայացնում աշխարհը ոնց է նա, դրանց ներշնչվում են, չէ՞, ջահելները տեսնում են այն, ինչը իրանք ոնց որ անգիտակից ենթագիտակության մեջ իրանց մեջ քաշում են։ Եթե մարդը տխմար է, եթե մարդը դավաճան է, եթե մարդը իր ընտանիքում ասում է, կամ չգիտեմ, ելույթ է ունենում ԱԺ-ից, ասում է, հա դե լավ դե հիմա ինչ ա եղել մի 100 տարի առաջ, ոչ մի քիչ մոռացեք, դե պետք է ապրենք, թե չէ, հարևանը, շուն գել պետք է ապրենք, թե չէ։ Այսինքն մոռացության է տալիս ձեր ասած այդ արունալի էջերը եւ այլն, եւ այսինքն ոնց ու դաստիրակում է իր նման դավաճան, այդ երեխան վաղը դառնում է մեկ այլ դավաճան, այսինքն այդտեղ պրոբլեմը ԶԼՄ-ն է, կրթությունն է, այդ մարդուն կալումն է, չէ՞։ Այդպես մարդկանց Անդրանիկը ուղղակի… Նայեք, մենք այդ բառը շատ ենք օգտագործում, հիմա այդ դավաճանը, ամեն քայլափոխին այդ բառը լսվում ամենտեղ, էլի, դավաճան, դավաճան։ Ինձ թվում է, ինչքան շատ ենք օգտագործում այդ դավաճանը, ոնց որ դառնում է հարգի բան, շատանում է։ Պետք է հասկանանք, որ պետք է նույնիսկ այդ վատ երևույթը, որ ոնց որ դա ամենա ոնց որ վատ երևույթն է դավաճանությունը, չէ՞, համարում ենք ազգի դավաճանությունը, դա ամենասարսափելի ոնց որ քայլն է, որ մարդը կարող է… Այո։ Հա, մենք այդ ձև չենք անում, ոնց որ ամեն քայլափոխին, ոնց որ մեկին ասես ոնց ես, ու մեկին այդպես ասում ենք դավաճան, դա սովորական բան է դարձել, այսինքն մարդուն կարող ասես դավաճան, ինքը նույնիսկ խղճի, ոչ մի զգացում չզգա, այսինքն ինքան հասարակ բար է դարել այդ դավաճանը։ Դե ով է դարձրել այդ, ինչի այդ բառը մոդա, այդ երբ եղավ, պատերազմից հետո չէ՞ սկսվեց այդ բառի կիրառումը։ Դե նույնիսկ այդ որ շատ են կիրառել, դա էլ է վատ։ Շատ ու քիչ ի՞նչ կա, ուրեմն շատ-շատ է դավաճանությունը, դրա համար շատ է կիրառվում, չեք մտածել այդ մասին։ Նայեք, բոլորտեղ, բոլոր պատերազմներում, բոլոր ազգերում կան դավաճաններ, ինչ որ տոկոս մարդիկ նյութական իրանց ինչ է դավաճանը, իրանց ինչ որ նյութական բարիկներ ավելի կարևոր են, քան շրջապատի մյուս մարդկանց կյանքերը կամ վիճակը հայրենիքի։ Ես հիմա խոսում եմ դավաճանություն հայրենիքի նկատմամբ։ Դե հայրենիքին, հա։ Դա պետականորեն, քրեորեն պատժելի արարք է, պետական անցագործություն է դա, պետական հայրենիքի հանդեպ դավաճանությունը։ Եթե կա փաստ, որ այո, անուն ինչ որ գումարների ինֆորմացիա է տրվել կամ, չգիտեմ, ուղղորդված միտումնավոր դավաճանություն է տեղի ունեցել։ Իսկ դավաճաններին պատժում են ժամանակին ավելի դաժան Չինաստանում մինչև այսօր, եւ վաճել լինի, որ դպրոցական բաներում մցնային ոճեր եւ պատիժը, ցանկացած ոճրագործություն պետք է պատժվի, չէ՞, ուրեմն ծնվելյան նոր պատժը ոճրագործություն, մենակ պատժելու միջոցով դժվար է պայքարել, ուրիշ տարբերակ կա, ուրիշ տարբերակ ոգեշնչել ու գիտակցությունը ազգի բարձրացնել, որ հարգելի չնի այդ դավաճան, հասկանում եք, եթե ազգի գիտակցությունը բարձրանա, ասենք նոր ինչ որ ժամանակ, որ այդ այդ բակում նայող ամենահարգալիցներ ու ազգը դրան էր ու վարդ ամբողջ իր մտածել են կերպը, հիմա մի քիչ փոխվել է, բայց այդ պետք է ազգը վերափոխվի։ Պարոնիկան, եթե մի ազգում հարգի է դավաճանությունը կամ դավաճան տեսակը, այդ ազգը իրոք պետք է վերացնել, իրոք պետք է կոտրել նախնին, ինչ ուզում են անել, պետք է ռեբրենդինգ անեն, ուրեմն այդ ազգի հետ հիվանդել չի էլի, ես չգիտեմ ինչա, որտեղ հոգեկան հիվանդ է ուրեմն։ Եթե ես հրաժարվում եմ հավատալ, որ մենք այդպիսին ենք, մենք այդպիսին չենք, կամ մեջներս այդ նրանց նմաններին այ Անդրանիկը սատկացնում էր,
Թուրքին կարող է խղճար։ Եվ թուրքանայք այդ մասին շատ լավ գիտեին։ Անդրանիկ նա ձեռք չի տա երեխեքին ու մայրերին, այդ ֆիդայական օրենք էր։ Բայց դավաճաններին պետք է սատկացնել։ Այդ ժամանակին կար, հիմա դարձել ենք կոմպլեմենտար, տոլերանտ, ժողովրդավար։ Ես առաջարկում եմ, կներեք, որպեսզի սենց իրար միկրոմենամարտեր չլինի, որովհետև իմ դիրքում չեմ։ Ամեն դեպքում ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի մարդիկ ձեզ լսեն, ինքս ձեզ լսեմ, կուզենայի ձեր մեջ խոսքերից մեջ բերում անել, տեսեք, 4 ամիս առաջ ընդամենը ասել եք մի հարցազրույցներից մեկում. Մեծ պատերազմ է լինելու, չարը տապալվելու է, Հայաստանը ծաղկելու է։ Պարոն Գրիգյան, հարց, а теперь внимание вопрос. 4 ամիս անցել Հայաստանը ծաղկումը։ Ну, եթե հստակ նայենք, ինչ որ տնտեսական առաջընթաց կա, եթե հստակ նայենք, էլի, դա չենք նկատում, բայց ես շատ բիզնեսմենների տենց հետ զրույցներ մեկ-մեկ ունենում եմ, ասում են ինչ որ բան լավացել է, ես կարող սովորական մարդ չի նկատում, բայց ինչ որ առաջընթաց տնտեսական կա, իրոք կա, գիտեմ, ինչ որ հանգամանքներ, ինչ որ փողեր են լվացվում ստեղով գնում, բայց աճ կա։ Բարեկեցությունը ավելի մի փոքր լավացել է, քան առաջ, այսինքն անկում չի գնում տնտեսը։ Okay. Մի քիչ առաջ է գնում, ինքը այդ աճը միանգամից չի, որ մենք ասենք 4 ամսում տեսնենք, եթե 4 տարում տեսնենք, դա շատ լավ է։ Okay, չարը տապալվելու է կամ կտապալվի, ով է չարը, ոնց է տապալվելու կամ տապալվում ա։ Դե չարը նաեւ որը նյութական գերակշռություն դնում, այսինքն նյութական արժեքները ամենաառաջնային են դնում, դա չարն է, իսկ լույսավորը դա նաեւ որ հոգևոր արժեքներն է առաջնանում, իհարկե պիտի իրար հետ ներդաշնակ լինեն, լույսավոր չի նշանակում մերժելու նյութականը, դա նշանակում է իրար համահունչ լինել, հոգին եւ մարմինը, խոսքը, միտքը իրար հետ համահունչ լինեն, էլի, իսկ մենակ եթե մարմնական ինստինկտներն են առաջնային մնացած բոլոր անկալումներ, ասենք հայրենասիրությունը մարմնական ինստինկտ չի։ Եթե ինքը մենակ իր մարմնական ինստինկտներ իր հացն է կարևոր, կետքածն է կարևոր, մնացած բաները ասենք չին ոգեշնչում, իսկ երաշտությունը իրան այդ չի ոգեշնչում իր նախնիների, ասինքն ինքը մենակ այդ բևեռված է նյութի վրա, ու դա իմաստով չարը, ասենք որ հասկանենք ինչա։ Դե մեր ազգի 90%-ը բոլորս էլ կենտրոնացած ենք մեր սոցիումի վրա, այն մենք չար ենք։ Չէ, նայեք, սոցիումը կարևոր է, բայց այն է, որ մարդը պետք է նաև ապրի ոչ միայն այսօրվա մենակ ինչ հաց ուտելու համար, ինքը նաև պետք է գաղափարներ ունենա, ինչ որ բան իրան ոգեշնչի ավելի վեր բաներ, քան ինչի համար ոգեշնչի, մարդը ժամանակ չունի, օգտած գնում ատուն, մի բաժակ խմում, մի ապուշություն նայ, դե հենց այդ է, որ ներշնչում են, ասենք մի հատ երաժշտություն լսի, մի հատ ես իմ լավ ֆիլմ նայ, լսում ատենց հիմա երաժշտություն ալես, մի հատ լավ ֆիլմ նայ, կամ մի հատ լավ գիրք կարդա, ինչի համար դրա սպրոսը չդրա բանը չկա, նկարին գնա, չգիտեմ, թանգարաններ մեր քիչ են այցելում, ասենք մարդիկ, չգիտեմ, երաժշտությունը վերջերս սկսել են արդեն այցելել մի քիչ, դա ոգեշնչի չի, ասենք ես 90-ականներին հիշում եմ, դադարք էր մեր բոլոր օպերան, դադարք էր, մարդ չկար 90-ականներին, Լորիս Ճգնավորյանն էր միայն շաբաթ կիրակի օրերին ամեն տալիս, դա էլ ամենասկիզբը 90-ականների, մենք այսինքն ոգեշնչումը, տեսեք, ես նորից ուզում եմ հասկանամ, հա, ձեր ասածը, որ մեզ կոտրում են, ուզում են կտրեն նախնիներից, զոմբիացնում են, ասել եք դուք ասել, որ հեշտ կառավարեն, հա, ասենք չարը կտապալվի, սրանք ալեգորիկ ձևակերպումներ են, թե առարկայական, ավելի ուղղորդված, հասցեական։ Նո, մի քիչ ալեգորիկ է։ Okay, ովքեր են զոմբիացնում, մենք չասեք զելեմները։ Նո, ամեն երևույթին, նայեք, ի՞նչ է զոմբիացում, եթե մի բառը հակրկնվում, հա, ձեր ասած դավաճան, դա անգիտակից ենթագիտակության մեջ է մտնում, ու սկսում է այդ բառը, որ շատ է կրկնվում, ինքը հասկանում է դա լավ բան է։ Դուք այդ ով է հասկանում, այդ կարա զոմբիը տենց հասկանում։ Մեր ուղեղը տենց հատկանիշ ունի, մեզնից անկախել է ինքը գործում, մեր ենթագիտակցությունը, հասկանաք, որ տենց չի, որ մենք ամեն ինչ կարող ենք ենթագիտական կառավարել, մենակ մեր մարսողական պրոցեսը մենք չենք կառավարում, ինքը ենթագիտակցական պրոցես է, եւ մեր ինստինկտային երևույթներն են, մենք չենք կառավարում ենթագիտակցության մեջ, հիմա որ մի բառը, որ շատ եք լսում, ներշնչանք, ոնց է, գովազդը ոնց են աշխատում, անգիտակից գնում եք, ինչ-որ մի բան տեսնում եք, ամեն
հերոստեցենը 25-րդ կադրում մի բան տալիս են, ինքը գենտագիտության մտնում, հետո ինքը գնում այդ ապրանքը տեսնում է, կամ այդ երևույթը, չգիտեմ, կամ էլ ներշնչում եմ վախի նկատմամբ, որ հեսա պատերազմ գնի, վախեցեք, փախեք, չգիտեմ ինչ, այդ ներշնչանքը անգիտակից իրան ազդում է, ինքը մտածում է, վայ երեխաս ինչի մեռնի, գնանք ուրիշ երկիր, վերջ տենց. Ну, կամել, ասենք գնանք էսենց։ Ախր դուք ասում եք, զոմբիացնում են, որ հեշտ կառավար են։ Էի փրան էս մի դժվար են կառավարվում, մի հատ էլ զոմբիացնում, որ հեշտ։ Դե ինչքան, նայեք, ի՞նչն է մեր խնդիրը։ Ինչքան ազատություն ունենք, թե հիմա նայեք ինչ որ չափով մենք դուք կարող եք ինտերնետ մտնել, քան ասենք թե ուրիշ երկրներում համանապակումներ կան։ Հա, Հուսեյն Կորեայում կա։ Դե էլի երկրներ կան, թե մեր կողքի Իրանում էլ կան համանապակումներ։ Իրանք իրենց ինտերնետն ունեն, Ռուսաստանն իրենն ունի, Չինաստանում ընդհանրապես YouTube չկա։ Բայց աշխարհի հետ կապը կտրվում է։ Այսինքն ինչքան մենք աշխարհի հետ կապ ունենք։ Որ աշխարհի, պարոն Անիկյան, ախր։ Բոլոր ամբողջ աշխարհի։ Ախր արևելքը մի ուրիշ քաղաքակրթություն է, որ ասենք աշխարհ, չէ՞, կամ ցտե քաղաքական ժողովուրդը, չի, ո՞ր ժողովուրդը։ Այդ ինչ Աֆրիկայում մարդ են ուտում հիմա, դա էլ է աշխարհ։ Դե մենք պետք է բոլորից էլ ինչ լավ բաներ սովորենք։ Չէ, այսինքն ասում եք արգելված է, ես միշտ շնորհակալ եմ, որ YouTube եմ մտնում, կներեք։ Դե նայեք, YouTube-ում ամեն ինչ կա, համ լավ ու վատ, մարդ պետք է ունենա իր ընկալումը, որ կարելի ինքը տարբերակի լավն ու վատ, օրինակի համար ես տենց մի հատ օրինակ եմ գերում, եթե գնում ենք խանութ, միրգ ենք առնում, լավ միրգ է, տեսնում ենք տեսքից լավն է, բայց գալիս ենք միանգամից ուտենք, լավ չկա, ասենք դիզինտերիա ընկնենք, պիտի լվանանք, այսինքն ամեն ինչն է, պիտի ինչքան դու ուտում ես, պիտի մաքրվի ինչ-որ բան։ Հիմա ստեղ էլ, ասենք YouTube-ը վերցին, ինչ-որ բանը պիտի մեր կարանան, ոնց որ դասինակի, որ կարանա մարդը ջոգի, էլի կարել իր համար պետք է, թե չէ, նայեք, ուտելիքը մենք կարում ենք ինչ-որ չափով ջոգել, բայց ինտելեկտուալ բաները, ինֆորմացիան չեն կարող ջոգել, մենք դա էլ է ուտելիք, մենք ուտում ենք ամեն ինչ, որը մեզ, ոնց որ ասած, դիզիտերիա կցում կամ ծանր հիվանդացնում, ուղեղի հիվանդություն է դա կոչվում, էլի, կոպիտ ասած, մենք չենք կարող դրանից դուրս գալ, այնքան ենք մենք այդ ինֆորմացիայի տակ, մենք ամեն ինչ ենք կլանում, էլի, ամեն ինչ ինչ տալիս են, մենք կլանում ենք ու մարդը արդեն վատանում է, նայեք, պատկերացրեք, դուք գնաք, ինչ տեսնեք սովածնեք, ինչ տեսնեք ուտելու, ուտեք, կներեք, էլի, ասենք ծառ տերև է, եսիմ խոտ է, չգիտեմ, այնտեղ շանկեր է, բան, որ ուտի մարդը կհիվանդանա, չէ, իսկ եթե ինքը որ տենց ուտի, իր գիտակցության վիճակն էլ կգնի այն մակարդակի, ինչ այդ ամեն ինչտեղ, երբ որ դուք մի քիչ բարձրանում եք, ընդ էլ արդեն ձեր ուտելիքը դուք հասկանում եք, որ ամեն ինչ չի կարելի ուտել, հետո դուք այդ ուտելիքը պետք է գեղեցիկ լինի, հետո այդ ուտելիքը համային պետք է էֆեկտ է եւ այլն, ասինքն դուք ինչքան զարգանում եք, կարող եք ուտելիքի մոտեցումը փոխել, բայց ինչի ինտելեկտուալ բաների վրա մենք չենք փոխում ինֆորմացիայի նկատմամբ։ Դժվար է մարսա դա, չենք ուզում մեր գանգներին զորտանք, հեշտ թեթև кайֆ։ Ну, բայց դյուրամարս, դյուրամարս, բայց վնաս է տալիս, չէ՞։ Մենք հասկանանք, որ ցավացնում է ծած, ոչ։ Կարևորը է սպային, գնաց Coca-Cola-ն էլ վրայից ու всё նորմալն է։ Դե հիմա դե։ Բայց դա ցա, սպառողական մոտեցումը այդպեսինն է, հիմա դուք ընտրում եք հեշտ թե դժվարուղին։ Ну, պետք է ընտրես այն ուղին, որ հետագայում քեզ կարնաս գոյատևություն պաշտպանես։ Մարդ ուզում է կոմֆորտ զոնայում ապրի, չի ուզում ճուր ծանր բաներ լսի։ Դե տենց լինի, ոչ մեկ աշխատանքի չի գնա, կոմֆորտ զոնայի տեղը։ Դե չենք գնում, ուզում ենք կայ վստած սպասում ենք, երբ է Թուրքիան գործանվելու, հա, բայց ի՞նչն է պատճառը։ Տեղերի չվերկեն, որտեղ մենք ստիպողական պարտականություն ունենք, չէ՞, որ ամենուր գնում ենք աշխատանքի։ Դե հա ստիպված։ Ստիպված, դե պետք է շարժում լինի, եթե շարժում չկա, մահ է գալիս։ Ну կործանում ա գալիս, քայքայում ա գալիս, դեգրադացիա ա գալիս։ Այսինքն մշտական մենք շարժում լինենք։ Դրա համար մենք փորձելով հեշտ ճանապարհը դի նշանակում ապագան հեշտ է, դի մեզ ամեն մեր հեշտ քայլը ապագայ ավելի դժվար քայլն ա առաջ գալու։ Այսինքն երբ որ մենք դժվարությունից խուսափում ենք, հաջորդ դժվարությունը ավելի դժվար է լինելու։ Համար հիմա ավելի լավ է մի փոքր դժվարությունը հաղթարենք, որ հաջորդը ավելի հաղթարար լինի։ Դուք ասում եք, որ մեծ պատերազմ ա լինելու։ Ճիշտ է կամ ասել եք մի քանի ամիս առաջ, հիմա էլ եք նույն պնդմանը։ Մեծ պատերազմ լինելա։ Ինչ նկատի ունեք, գուցե ոչ Հայաստանի, գուցե ռեգիոնալ երկրների։ Պատերազմ դա մենակ չհասկանանք իրար զենքերով պատերազմ։ Մեծ կռիվ, մեծ կռվի շեմին։ Մեծ կռվի շեմին, որտեղ նյութական ու հոգևորի պայքարա լինելու, մարդիկ ոնց որ բաժանվելու են այդ
նյութականն է գերակշռելու, թե հոգևոր։ Հոգևորացնելու հասկանում եմ, որոնք ավելի բարձր արժեքների մարդիկ են, էլի ոչ թե միայն կեցությունն ամենաառաջնային, այլ նաև ակեցությունից դուրս էլ վեհ բաներ կան, էլի այդ բանով պայքարը դրա մեջ է լինել, մեծ համամարտկային տենց պայքարը, նաև մեր ազգի մեջ էլ է դա տեղ ունենալու։ Եթե մեր գերակշռեց միայն նյութականը կործանման անդունդի առաջ է տանում։ Դավաճաններ ձեր ասած ինչ են շատ։ Մարքսը, պարոն Դոնիկյան, ասում էր, կեցությունն է որոշում գիտակցությունը։ Նու Կարլ Մարքսի թեորիան մենք տեսանք, ոնց կերարել, այդ բոլոր երկները, որ այդ թեորիայի տակ էին, չկան։ Չէ, ինչու, Մարքսի կապիտալը արևմտյան կապիտալիստական շուկա, ազատական, այսպես ասած, շուկայի ֆունդամենտալ գրքերից մեկն է։ Բայց Մարթը երևի մի բան գիտեր, որ ասում էր։ Դե Մարթը ունի դրան ձգտում, հեշտին ձգտում ունի։ Չէ, կեցությունից, ասենք սոված փորով չես կարա, էլի բարձր մատերիաներից խոսաս։ Դե շատ երաժիշտներ, փիլիսոփաներ, արվեստագետներ եղել են, սոված փորով են հորինել։ Կամ ինչպես Վարդան Ներպետրոսյան ասում, որ տղեկ չուտելն էլ է кайֆ, մեկ-մեկ մի կերեք, որ նո, շատ ուտելն էլ լավ չի, ճարպանա։ Որովհետև շատ ուտելուց մեր բոլոր արյունը գնում ամբողջ ամեն օր, ոչ թե ամեն օր, ամեն վարքյան ստամոքսում ու ուղղը սնուցումը թուլանում է, ու դրա ես երբ որ սնուցումը թուլանում է, դե հասկանում ենք ինչ է տեղ ունեն, դեգրադացիա։ Նայեք, օրինակ, սենց ես վերջերս Նեպալում էի, սենց մի հատ գիտնականների ոնց որ խումբ կար, որոնց ռեժիսորին հանդիպեցի, կինոյին նկարում, աշխարհի տարբեր գիտնականներ եկել էին, նկարում էին ոնց է մարդը մեդիտացիայի ժամանակ ուղեղը աշխատանքը ոնց է լինում։ Նաեւ երբ որ մենք մի տեղ կենտրոն ենք, դե արյունը տեղ գնում է շատ ավել սնուցում, էլի։ Ու երբ որ իրանք ուսումնասիրությունը արել էին, սովորական մարդկի ստատիստիկա աշխարհի տարբեր տեղերից մարդկանց, ու ովքեր մեդիտացիա են անում, փաստը բերում էր, որ սովորական միջին ովքեր մեդիտացիան ու իրենց ուղեղի աշխատանքը 10,000 անգամ ավելի լավ էր, քան սովորական մարդը, այսինքն սինոպտիկ կապերը շատ ուրիշ ձևով էին աշխատում, 10,000 ավելի, որտեղ մենք ասենք ուղեղը օգտագործում ենք, ձեր ասած, կարողա, որ ասում են 2% դեմ չի, կամ 0.02% օգտագործենք։ Հիմա որ միայն կեցության վրա ենք մենք կենտրոնում, մեծ ֆունկցիան ուղեղը սկսում է թուլանալ, չի մանանք, թե տենց ուժեղ անում է, էլի։ Մենք որ մեզ ինչքան խելացի ենք զգում, դա նշան է, որ դա թուլացել է։ Դե Սոկրատեսը, որ իմաստուններից մեկն էր, ինքը ինչքան ինքը իմաստանում էր, հասկանում է, որ ինքը ավելի քիչ բան գիտի, դա արտահայտում է, որ ես բան չեմ հասկանում, որ տեզերքի ես անսահմանությամբ ինչքան քիչ բան գիտեմ, իսկ ինչքան ինք մարդիկ ավելի թույլ ինտելեկտ են, իրենք մտածում են ավելի շատ բան գիտեմ։ Բայց մենք Նապոլեոնների ազգ ենք, չէ, բոլորս կա մինիմում նախագահ, մեզ տարիներ առաջ, հիմա էլ 5 տարի առաջ էլ ներշնչեցին, որ բոլորը վարչապետներ եք, որ եւ այդ վարչապետ եւ այդ մեկը դու ես, բան մենք մի ինձ 3 միլիոն վարչապետներ ունենք։ Դե մարդկային էգոյի թույլ կետերի վրա, երբ որ խաղ են անում, դե այդտեղ արդեն մարդը։ Դե կամ այդքան բութ ենք, կամ այդքան հանճարեղ, պարոն Դոնիկյան։ Դե ինձ թվում է հետևությունները Հայաստանի շուրջ կամ Հայաստանում ծավալվող իրադարձությունների վստահ եմ մեկ պատասխան ունեմ, չասենք այդ պատասխանը։ Ասեք, ավարտեք ձեր խոսքը, շատ եմ խանգարում, կներեք։ Դե նայեք, չի նշանակում, որ բոլորը այդ միջակում են, նաև լուսավոր շատ բաները կան Հայաստանում, ուզում եմ դա ասեմ։ Երեքն ասեք էլի։ Օրինակի համար մեր մոտ, նայեք, հարգանքը ընկերների նկատմամբ, հարգանքը փոխադարձ հարաբերությունները շատ ավելի լավ են, քան ուրիշ ազգերի մեջ, ու դա շատ լավ բան է։ Ես որտեղ տարբեր ազգերում շատ ապրել եմ երկար տարիներ, մեր մոտեցումը ընտանիքի նկատմամբ շատ ավելի դրական է, համեմատական կարգով էլի, քան իրանց մոտ։ Երկուս, հաջորդը, որ իրոք, նայեք, ես դպրոց ունեմ, որտեղ հոգևոր զարգացման դպրոցը, որ ես մոտավորապես 9 տարի առաջ, 10 տարի առաջ եկել դպրոցի ունելու, բոլորը ոնց որ ձեռ էին առնում, ասեցին, մարդ չի գա, ոչ մեկին դա հարկավոր չի, դա ինչին ես մանում, դու ասա ոնց լավ փող աշխատենք, դες ինչքան շատ մարդ կա, կամ ինչ-որ հարաբերությունների մասին, ինչ-որ բան լինի, փողի մասին եւ այլն, դրանք շատ
Իսկ մարդու հոգու զարգացման համար կարևոր չի, բայց որտեղ հոգին կրոնի հետ չշփոթենք, էլի, այսինքն մարդու ընդունակությունները բացելու, ինքնաճանաչելու մասին եմ ես խոսում, որտեղ ինքն իրան բացայելու, իր հնարավորությունները բացայելու, ոչ միայն ուղղի, այլ իմաստանցնալու եւ բոլոր ամեն տեսակի հնարավորություն բացելու։ Ու սկզբից իհարկե քիչ մարդ էր գալիս, բայց հիմա բավականին շատ հետաքրքրվողներ կան ու դա շատ իրանց աչքերը փայլատակում են, ասենք թե այդ երևույթները լսելու այդ հնարավորությունները, դա շատ ուրախալի է։ Ես ուրիշ ազգերի մեջ եմ, որտեղ ամեն ինչ տենց չի, դա շատ լուսավոր բան, այսինքն կան շատ լուսավոր նվիրված մարդիկ, նաև հայրենասեր մարդկանց հետ եմ տարբեր տեղ հանդիպում, որ շատ էլի նվիրյալներ կան, որինք ամեն ինչը հանուն իրանց ազգի կարան նվիրեն, իրանց ժամանակը, ջանքը, եկ քիչ են, բայց կան, բայց որ կան, դա շատ ուրախալի է։ Օքեյ, համոզեցիք։ Ինչ անել, որն է ելքը։ Ինչպես վնդիմանալ այն, ինչպես դուք ձևակերպեցիք, հա, զոմբիացման այն ուժերին, որոնք ուզում են մեզ նորած կրթել, կամ ուզի ճիշտ են անում։ Կրթել, ապա։ Կարող է մի հատ խաչասերվենք ընգնի տեղը ամեն ինչ, տարբեր ազգերի հետ։ Դե էլ հայտ չի լինի։ Եթե դե ոնց որ էս աշխարհ երկրի վրա ստեղծվել է ազգեր, ուրեմն մի ազգի ինչ-որ նշանակություն ունի էս երկրի վրա։ Դե մի քիչ թարմանանք, էլի, մի հատ ռեստարտ ելնենք, ապդեյթ ելնենք։ Դե ռեստարտ ելնենք, նայեք, ասենք որ քիա Ռուսաստան դիմը ռեստարտ են ելնում, հարնվում են, արդեն իրենք հայ չեն լինում, ռուսան ռուս են դառնում։ Չէ, ստեղ ելնենք, ինչի գնանք այնտեղ։ Դե ստեղ էլ որ գան ռեստարտ ելնենք, պետք է կրթվել, կրթվել ոչ միայն նյութական գիտելիքներով, նաև հոգեպես էլ կրթվել։ Այսինքն մարդուն կրթությունից քիչ են, այսինքն շատերին, որ մի բաներ ասնեմ, նույնիսկ տնօրինները դպրոցի կամ բավականին մեծ, ասենք ինչ-որ մարդկանց հետ դերսում, ասում են, ինչի մենք չգիտենք, ինչի մեզ դրա մասին չեն ասում ինչ-որ, այսինքն մարդիկ չունեն կրթություն, հոգեկան, պետք է կրթվել մասսայական, էլի, կրթությունից թույլացել, այսինքն հիմա դպրոցի ինստիտուտը շատ թույլ վիճակում են գտնվում, ոգեշնչում չունեն, ոգեշնչել մարդկանց, ոգեշնչումը առաջի տեղն է ամեն ինչում, ռազմիդաշտում, արվեստում, գիտության մեջ, սովորական մարդին էլ, տնօրենը, որ ասենք իր աշխատողին չոգեշնչի, մենակ աշխատավարձը չի, որ ինքը շատացնի, ինքը կարա աշխատի, բայց կարա մարդը ոգեշնչի էլ, որ ինքը ավելի լավ աշխատի, քան նույն աշխատավարձով կամ բան։ Դե ես չեմ ասում աշխատավարձը կարևոր չի, բայց կարող ես նույն միլիարդ դոլարն էլ տան, դուք նույն ձեւ պետք է աշխատեք, դուք ձեր հնարությունները ինչ-որ չափը, բայց եթե ոգեշնչեն ինչ-որ բանով, ձեր հնարությունները կարող ավելի շատ տանա, ես դրա մասին եմ ասում, վերջիվերջո դուք ինչ-որ հնարություններ չէ ֆիզիկական ժամանակակից աշխարհը դրա նոր բառն ունի մոտիվացնա, մոտիվացիա։ Դե մոտիվացիան պետք է ավելի վեհ մոտիվացիա լինի, այսինքն մի նյութական չլինի էլ մոտիվացիա։ Մեր հաղորդման վերջում ունենք մի հատված, որտեղ պետք է բլից հարցերի պատասխանենք։ Մոտեցել ենք այդ հատվածին, բավականին աննկատ անցավ ավելի քան կես ժամ։ Հարգելի պարոն Դոնիկյան, եւ այսպես, ինչպիսի Հայաստան եք տեսնում 10 տարի անց։ Ավելի առաջընթաց, ավելի լավ Հայաստան եմ տեսնում։ Լավ։ Ну, ինչպիսի Հայաստան ավելի, ոնց որ զորբարգա, ոչ ավելի, չգիտեմ, ռեբրենդինգ եղած, ինչ Հայաստան, փոքր, մեծ, ծովից ծով, ինչ Հայաստան։ Ну, 10 տարում ծովից ծով քիչ ռեալության ասենք, այնպես կանխատեսումներ կան, հավատացեք։ 10 տարում ավելի շատ տեսնում եմ, որ ավելի մարդիկ վերափոխվել են դեպի բարիացել են իրար նկատմամբ։ Նաեւ ես օրինակ Նեպալում էի, մի քիչ նոր եմ եկել, էլի, ասեմ, անգամ բարի էին մարդիկ ճանապարհային երթարկության մեջ, ոչ մի խաչմերուկներում չկար լուսամփոփներ, ու բավականին այնտեղ շատ շատ էր բաները, բայց վթարներ չեմ տեսել 15-14 օրին ֆայմով էին զիջում իրար, շատ այսենց գալիս էին, այսենց գնում էին, բայց մեկը մեկին այնքան զիջում էին, ոչ մեկ չէր հայում, ես տարբեր ավտոներ, ոչ մի վարորդ չէր հայում իզ վարորդին, իրանք հանգիստ համբերատար զիջում էին, չէին շտապում, բոլորը բոլոր մասսվի։ Դե ի՞նչ անջատված երկիրը, բա մի հատ սիգնալ չտաս, բա մեր սիգնալ տալիս էին, բայց իրան սիգնալ հանգի չէր։ Բա մի հատ քո մուզիկան, որ միջև Նեպալ, չգիտեմ, կամ միջև Արևան երկիր։ Մենք նայենք շատ ոնց որ այնտեղ ոնց որ ուրիշ մոլորակ էին գնացել, ոնց ասեմ, շատ ուրիշ, այսինքն կարելի է տենց էլ լինի, մարդիկ շատ բարի են։ Ախ, ժամուրդ են, պարոն Անդրանյան, ինչ տենց դրա кайֆը որն է։
Ձեզ դուր եկա, օրինակ, այդ ինֆանտիլ, այդ միապաղաղ կյանք։ Բայց իրար հարգալից էին մոտենում, նույնիսկ որ ես ուրիշ ազգի էի, ինձ էլ էին հարգալից մոտենում, ես չէի զգում, որ ես ուրիշ ազգի եմ։ Հասկանում եք, բարի Հայաստան եք տեսնում 10 տարի անց։ Նու ավելի բարի, քան հիմա, համեմատական տակարգը պիտի տեսնենք։ Սիգնալ չենք տա, հասկացա։ Կայք մինիմում։ Դե, ավելի քիչ մարդիկ կտան, ավելի ճիշտ ասած։ Լավ, լավ, հաջորդ հարցս, Հայաստանի ղեկավարը դուք եք, առաջին երեք որոշումները որ կայացնեիք։ Ես չեմ ձգտում ղեկավար լինելու, դրա համար այդ հարցը առաջինը կրթությունը, մակարդակը բարձր, ամեն ինչ դնել կրթության մեջ ամենաառաջնայինը։ Երկրորդը դա մշակույթի առաջընթաց, շատ կարևոր տեղ դնել մշակույթը, և հաջորդը ռազմական կրթությունը մեր մոտ էլ էի թերանում, դա էլ առաջնային դնել, այսինքն սովորական կրթություն, ամեն տեսակի մշակույթ և ռազմական։ Աստուն տեսնեիք, ինչ կասեիք։ Այդ հարցը գիտեք շատ ալիս են, չեք մտածում, որ պետք է Աստուն տեսնեն, ամեն օր Աստված ամեն ինչում կա, ինչի ամեն վարկյան եք տեսնում Աստծուն, ասինքն ինչ անում եմ, ես Աստուն հայացքը ընկալելով եմ անում։ Ձեր մեջ, այսինքն ձեր մեջ կա Աստուն ներկայությունը, ձեր մեջ զգում եք։ Բոլորի մեջ։ Ինչը կարող է ձեզ հունից հանել։ Հունից հանել բարը սենց ուրիշ դեմ, կարելա վրդովացնել, մի քիչ դա ուրիշ բանը, այսինքը երբ որ մարդը շատ անկումային երևույթներ անում, այդ բանը կարա ինձ շատ վրդովացնի։ Ինչ երազանք ունեք։ Երազանքը դա, որ բոլոր մարդիկ երջանիկ կլնեն, մարմնով, հոգով, մտքով իրոք երջանիկ կլնեն, նաև իմ երազանքի համար ես միշտ քայլեր եմ անում, էլի, այսինքն երազանքներ ոչ թե երազանքի ժամանակ մնում, այլ այսինքն իմ քայլերը բոլոր, որ դա է, որ բոլորը երջանիկ լինենք իրոք, դուք էլ, ձեր օպերատորն էլ, ձեր կինն էլ, ձեր երեխաներն էլ, ձեր ծնողներն էլ, ձեր հայտնորդներն էլ, որ բոլորը իրոք երջանիկ լինեն, որ ուրախ լինեն, իրար երջանկությամբ նայեն, էլի, այսինքն երջանիկ մարդիկ չեն ատում, այդ երկիրը կծախի բնական ձևով, էլի, թե բոլորը տենց մեկին երջանկություն իրոք ցանկանում, ոչ թե մենակ խմելու բաժակի մեջ, իրոք կփոխվեն։ Վերջին հարցս, ինչից եք ամենից շատ վախենում։ Նեկեք այդ հարցին, նայք սենց պատին, քանի որ այն գաղափարներում, որտեղ ես ներշնչվում եմ ու առաջնորդվում եմ, վախ են մի հարցա, որին դեմ պետք է պայքարել ու հաղթահարել, ու եթե ինչ-որ բան նկատում եմ, որ ինձ համար վախենալի է, ես փորձում եմ դա իրոք հաղթահարել, ու ամեն վարկյան իհարկե ինչ-որ հանգամանքներ տեղի ունենում են, բայց որ հիմնական մարդկությունը վախենում է մահից։ Շատերին ես այդ հարցադրումը շատերին եմ տալիս, շատերը վախենում են մոտիկների կորուստից, էլի մահի հետ է կապված, բայց այդ հարցերը ինձ համար այն ընկալելի, հասկանալի, հաղթահարելի են, ոչ թե բան, դրա համար որ վախ ասենք, նայեք, բնական ինստինկտներ կան, հասկանալ է, որ կարող է ինչ-որ ինստինկտային, դու քայլան, մեկը քեզ կրակը կպցնի, դու քաշես, չի նշանակում դու վախենում ես, դրա մասին չի, այն որ դու քո մտքերը դրանից տարապում են, այդ է վախը, էլի, հասկանեք, այդ բաները հաղթահարվում են։ Շնորհակալություն։ Դուք Life Armenia YouTube-ի կանալիքում եք, մեր հյուրն այսօր խորագետ, թաքնագետ, փիլիսոփա Տրտա Տոնիկյան։